Պարոն Ղուլարյան, խնդրենք ներկայացնել Հայաստանի շինարարության ոլորտը որպես տնտեսության ճյուղ։ Այսօր ինչպիսի իրավիճակ է ստեղծված ոլորտում։ Ընդհանուր առմամբ շինարարության ծավալները վերջին տարիներին նվազել են, դա բոլորս գիտենք։ Հասկանալի է, որ համաշխարհային տնտեսական ճգնաժամը չէր կարող չազդել նաև իրազդեցությունը չունենալ նաև մեր երկրի տնտեսության վրա և հատկապես շինարարության ոլորտում։ Մինչև միայն 2014 թվականին հնարավոր եղավ կանգնեցնել այդ անկումը, որ շինարարությունում նկատվեց վերջին տարիների ընթացքում, այդ անկումը հասել էր արդեն 11%-ին ավել։ Եվ 14 թվականին նախարարությունը ձեռնարկեց որոշակի միջոցառումներ, նաև նախադրյալներ ստեղծվեցին, որպեսզի ոչ միայն կանգնեցվի այդ անկումը, այլ նաև որոշակի տեղաշարժ ապահովել։ Եվ այդ առաջխաղացումը կարելի է ասել, որ մենք արդեն տեսնում ենք այս տարի։ Շինարարությունում լուրջ անելիքներ ունենք և նախարարությունը ամբողջ իրեն ներուժը ներ է դրել, իրեն հնարավորությունները ներ է դրել, որպեսզի շինարարությունում կարողանանք այդ բոլոր խնդիրները մենք վերանել և աստիճանաբար լուծել դրանք։ Տնտեսվարողների հետ խոսելիս անշարժ գույքի շուրջ կառուցապատմամբ, այնուհետև վաճառքով զբաղվող ընկերությունների ներկայացուցիչների մեծպեսի խնդիր են բարձրացնում, որ միլիոնավոր, նույնիսկ տասնյակ միլիոնավոր դոլարների ներդրումներ Հայաստան չեն մտնում միայն այն պատճառով, որ դաշտը հստակ չէ, խաղաղակալները պարզ չեն և մարդիկ ուղղակի ձեռնպահանում ներդրումներ անելուց, և ընդ որում դրա համար ոչ ոք պատասխանատվություն չի կրում։ Այ այդ առումով ինչ որ աշխատանքներ տարվում են, որպեսզի փաստաթղթավորման, թույլտվությունների տրամադրման, շնորհակալություն սկսելու ամենաառաջի և ամենադժվար փուլը հեշտացվի։ Իհարկե, ես համամիտ չեմ, որ այսօր շինարարությունում ուրեմն ներդրումները պակասել են, պակասում են, քանի որ գնալով ես ասում եմ, թվերը հնչեցրեցի և հիմա կարող եմ նաև ասել, ինչպիսի լուրջ ծրագրեր է մեր նախարարությունը մշակել և կյանքի կոչել։ Վերջերս շատ կարևոր որոշում ընդունվեց կառավարության, որը վերաբերում էր շինարարության հենց այդ ձեր ասած փաստաթղթավորման, շինարարության նախագծային աշխատանքների, նախապատրաստական աշխատանքների ընթացքին։ Բավականի հեշտացվեցին ընթացքները այդ որոշմամբ, քաշքշուկները, ձգձգումները, փաստաթղթերի տրամադրման, թույլտվությունների տրամադրման ընթացքները շատ հեշտացվեցին և նպատակը հենց դա էր, որ ավելորդ ձգձգումները և խոչընդոտները վերացվեն և մարդիկ կառուցապատողը, ներդնողը շատ ավելի գրավիչ պայմաններ ունենա։ Շինարարության թույլտվությունների տրամադրման գործընթացները արագացվեցին։ Բավականին կարևոր խնդիր էր, որի մասին ես կուզեի իմանշեի, դա այն էր, որ նախարարությունում ստեղծվեց ներդրումային ծրագրերի վարչություն, որը ուսումնասիրում է, քննարկում է, մշակում է ներդրումների մի փաթեթներ, առաջարկներ, և որոնք մենք ներկայացնում ենք նաև հանրության ուշադրությանը, ներկայացնում ենք գործարար միջավայրի ուշադրությանը։ Ֆիրդուսի կլոր հրապարակը և կարող եմ օրինակ բերել հին Երևանի ծրագիրը, որ արդեն կյանքի է կոչվել, արդեն բավականի լուրջ ներդրողներ կան, հետաքրքրված են, այդտեղ տնտեսական հաշվարկները ամբողջությամբ իրականացված են և ընդհանուր այդ ծրագրերը այսօր գնահատվում են շուրջ 450-500 միլիոն դոլարին համարժեք և կարծում եմ, որ նախարարությունը այդպիսի ծրագիր ունի, որ դրանք պետք է իրականացվեն 3 տարիների ընթացքում, յուրաքանչյուր տարվա ընթացքում մինչև 150 միլիոն դոլարի ներդրում պետք է իրականացվի։ Այս բոլորը
հենց խոսում են այն մասին, որ մենք շինարարությունում այս փոքր տեղաշարժից կանցնենք արդեն զարգացման, հետո ավելի կայուն զարգացում կունենանք շինարարությունում։ Այս տարվա համար ես կարող եմ ասել, որ մենք կանխատեսել ենք մինչև 1.5% աճ, որ կկարողանանք ապահովել։ Այն դեպքում, երբ որ այդ մեծ ներդրումները դեռևս չեն սկսվել, բայց այդ ներդրումների հետ միասին այդ աճը բավականի կկայունանա և կաճի, կավելանա թվային արտահայտությամբ։ Շինարարությունը ինքը ընդհանուր առմամբ շատ մեծ այսպես էֆեկտ է ստեղծում, երբ որ դու ակտիվ շինարարություն ունես, տնտեսությունը զարգանում է արդեն երկրաչափական պրոգրեսիա։ Շինարարությունը ինքը ոչ միայն ինքն է զարգանում, զարգացնում է բազմաթիվ ճյուղեր իրեն հետ։ Միայն Ասիական Զարգացման Բանկի միջոցով մենք առաջիկա մինչև 20 թիվը պետք է շուրջ 120 միլիոն դոլարի ներդրում իրականացվի միայն դպրոցաշինության ոլորտում։ Սիստեմավորված աշխատանքը, որը իրոք ծրագրային աշխատանքը, հույս է ներշնչում, որ իրոք շինարարությունում զարգացումը այդ կանգը, որ մենք 17-14 թվականին ապահովեցինք, հիմա զարգացում մենք տեսնում արդեն ձեր հետ միասին, ավելի կակտիվանա, այլ ոչ թե հակառակը։